ՀԳԽՎ բանազավով ղազանչեցած եկեղեցին չի վերանվանվելու ղազանչի փաստերից ցուգման հարթակ ԵԽԽՎ-ն បាន adzevav Shushi-ի ghazanchetsoz yekeghetsots yeranvanvelu ghazanchi pasteri stugman hartakan andradardsale azgain jogovi Hayastan khmbaktsutyan padgamavor Lilith Galestiani Facebook-ian grarmanə Na septemberi 27-in grarum er arel andradarnalov nuynore Evropai Khorth-i khortharanakan Vahajogovum YEKHXV-yum entumvats Lernayin Karabaghi hakamartutsyan humanitar hetevanknneri veraberial banadzevin YEKHXV-yum Azerbayjani patvirakutsyan aracharkov entumvats banadzevum ais uhet Shushi-i ghazanchetsoz Surp Astvatsatsin yekeghetsin kanvanvi ghazanchin Nashalar Galestiana Չնով որ կապականները Հայաստանում շարունակում են Պարտություն ու դիվանագիտական միջազգային ճակատում, Գալստյանի գրառումը տարածել են iravabanket.net, newsket.am, panoramaket.am կայքերը եւ այլ լրատվականներ։ Փաստերի ծուգման հartakan ուսումնասիրել է սեպտեմբերի 27-ին ընթնված Լեռնային Ղարաբաղի հակամարտության հումանիտար հետևանքների վերաբերյալ YXHV բանաձևը, նախնշվում է որ Գալստյանի ըմբումը, թե բանաձևն ընդունվել է Ադրբեջանի առաջարկով տարակուսելի է, քանի որ բանաձևը պատրաստվել է YXHV միգրացիայի փախստականների եւ հարկադիր տեղահանվածների հ Ֆոլգավանիեվի կողմից, իսկ Ադրբեջանի եւ Թուրքիայի պատվիրակությունները դեմ են քնվարկել այս բանաձևին։ ԵՀԽՎ-ի բանաձևում նշվում է, որ Երկարատև հակամարտությունն աղետալի ազդեցություն է ունեցել դարձյալ շրջանի մշակութային ժառանգության վրա, որի պատասխանատվությունը կրում են թե Հայաստանը, թե Ադրբեջանը։ Մեհաժողովը դատապարտում է վերջին 30 տարիների հայկական մշակութային ժառանգության ոչնչացումն Ադրբեջանում, որի համար պատասխանատու է Ադրբեջանը, հատկապես Նախիջևանի Իքնավար հանապետությունում, և դատապարտում է Վեց շփատիապատերազմի ընթացքում մշակութային ժառանգության դիտավորյալ վնասումը, ինչպես նաև Շուշի, Շուշ ինչպես նաև հակամարտության ընթացքում եւ դրանից հետո այլ եկեղեցիներ եւ երեզմնադների աւերումը կամ վնասումը նշված է բանաձեւի մեջ։ Պատգամավոր Լիլիթ Գալստյանը նշել է, որ փաստացի անվանափոխվելու է Շուշի Սուրբ Ղազանչեցոց Աստվածածին Եկեղեցին, այնինչ Ղազանչեցոց Եկեղեցին կոչվում է Սուրբ Ամենափրկիչ, բացի այդ նշվում է, որ ԵԽԽՎ-ի բանաձևը ոչինչի չի պարտավորեցնում անթամպետություններին աւերին բանաձևում չի արձանագրվում, որ Ղազանչեցոց Եկեղեցին պետք է վերանվանվի Ղազանչի "); başı շորժան արվում է նաև ադրբեջանական անվանումը նույնքեր բանաձևում դադիվան կանվան հետ կիրառվել է ադրբեջանական խութ հավան կանվանումը կան որը ինչպես նաև ալեգեգացիների եւ խաչկարերի հետագա ճակատագրի վերաբերյալ ԵԽԽՎ-ն մտահոգություն է հայտնում ավելույշ սեպտեմբերի 28-ին Ռուբեն Ռուբինյանը Sputnik.com-ի հետ զրույցում եւս հայտնելար որ եկեղեցու անվանումը չի փոխվել եկեղեցու անվանումը չի փոխվել նախնական տեքստում գրված էր Սուրբ Ամենափրկի Ղազանչեցոս տաջար սակայն ադրբեջանցիների առաջարկած փոփոխությ այդ առաջարկը չանցնի, բայց բանաձևն ընդունվեց եւ Սուրգազանչեծոցի կողքին ավելացավ նաեւ Ղազանչի անվանումը, ինչպես օրինակ գրվում է Շուշի-Շուշա, ասել է Ռուբինյանը, հավելելով, որ հայկական կողմը փորձել բանանել, է հնարավոր ամեն բան անել, բայց Ձեկուցողը փորձել է պահպանել բալանսը։ Այս մասիսով Լիլիթ Գալստյանին գրառումն այն մասին, թե ԵԽԽՎ-ը բանաձևն ընդունել է Ադրբեջանի Պատվիրակության առաջարկով չի համապատասխանում իրականությանը։ ԵԽԽՎ-ը բանաձևով Շուշի-Ղազանչեծոց եկ դու եւ համապատասխան ընթացքապահովելու համար Այսքան հակիրճ խնդրում եմ նաեթ որ մինչեւ հաստատումը նախագծի քម្բագրման հանրավորություն տակ այնտեղ փոքր աշխատանք կա քម្բագրական նշանակության մենք դա կանենք նոր կներկայացնենք ճնորակման շնորհակալ եմ խնդրում հաստատել Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան այո ճիշտ է մենք ողջամաս են քննարկում ենք ունեցել աշխատանքային եւ էլիք ունենանք քննարկում առաջական պլանավորում ենք նաեվ ծրագրային ֆորմատով քննարկումներ անել պետական բյուջեի նախագծի, բայց իհարկե հարաբարական քննարկումները նոր կսկսվեն եւ դրա գագաթնակետը կլինի խորթանական քննարկումները, որտեղ կարծում եմ բոլոր հնարավոր մանրամասներով կբացվի բյուջեի նախագիծը։ Ես կուզենայի մի քանի ընթամենը ծրագրեր նշել, որոնք ոչ թե ամենակարևորն են, այլ պարզապես ունեն նշանային նշանակություն բյուջեի համար։ Ուզում եմ հատկապես կարևորել ընտանիկում երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ նոր ծնող երեխայի ծննդյան կապակցությամբ դրամական աջակցություն նշանակելու ծրագիրը, որը պիտի մեկնարկի 2000 22 թվականի հունվարի 1-ից, այսինքն 22 թվականի հունվարի 1-ից, ներառյալ ծնված յուրաքանչյուր երրորդ եւ հաջորդ նոր ծնվող երեխան ընտանիքում կստանա կառավարության աջակցությունը, միջև 6 տարեկանը, ամսական 50000 դրամի չափով, հաջորդ ուղությունը, որի մասին ես ուզում եմ նշել Հետևյալն է, որ մենք այս տարի պիտի մեկնարկենք, այսինքն այս տարի մեկնարկել ենք, ես հույսունեմ, որ 2022 թվականին ծավալները կլինեն արդեն քարքով ավելի խոսքը դպրոցների եւ մանկապարտեզների շինարարության հիմնանորոգման կամ վերակառուցման ծրագրի մասին է եւ ես ուզում եմ են պայմանավորվենք որ երբ որ մենք ընդհանրապես խոսում ենք որովե կրթական հաստատության ստեղծման կառուցման մասին պիտի նկատի ունենք ոչ միայն ոչ միայն, ոչ միայն շենքշինությունը այլև բովանդակությունը որովհետեւ մեկ առանց մյուսի ուղղակի որովե արդյունք չի կարող ունենալ կամ առնվազն արդյունքները չեն կարող լինել տեսանելի։ Յենթակառուցվածքների զարգացման առումով պիտի ընդգծեմ ջրամբարաշինության 1 նարկը, մեկ նարկի մասին մեր ծրագրերը եւ նպատակները եւ իհարկե յենթակառուցվածքների զարգացման առումով պիտի կարեւորեմ Հուսիս հարավ ճարապարի Սիսյան աղարակ հատվածի շինարարության ղեկնարկը, որը մենք հույս ունենք, որ 2022 թվականի ավարտին արդեն գործնականում աշխատանքները կսկսեն մասնավորապես Սիսյան Խաճարան հատվածում եւ եւ ջրամբարների շինարարության ղեկնարկի նախագծման կամ շինարարության ղեկնարկի հետ կապված նույնպես մենք բավականին բարձր նշաձող ենք դրել եւ այդ նշաձողերը հաղթահարելու համար մեզ մեզ անհրաժեշտ են մեզ անհրաժեշտ է ակտիվ աշխատել եւ արդյունավետ աշխատել։ Իհարկե 2022 թվականի բյուջեի համատեքստում եւ շատ կարեւոր եմ համարում այն արտաքին քաղաքականությունը, որը Հայաստանի Հանրապետությունը որթեգրել է նոր միջավայրում։ Եվ այդ Արտաքին տարածաշրջանային քաղաքականությունը մենք ձևակերպում ենք այսպես Հայաստանի Արցախի եւ տարածաշրջանի համար խաղ զարգացման տարածաշրջան ծացելու անվտանգությունը եւ հրամայականը եւ մենք կարծում ենք որ իրոք այսպիսի այսպիսի նպատակադրման հասնելու հնարավորություն կա իհարկե որևէ մեկը չպետք է հույս ունենա թե դա հնարավոր կլինի անել 1-2 օրում կամ 1-2 քայլով գործողությամբ սա հետևողական աշխատանք է որը ինչպես ասել եմ մեզնից պահանջում է հետևողականություն, շրջահայացություն, սառնասրտություն եւ ամուրնյ արդեր եւ մենք այս առումով պետք է Քայլ, քայլ քայլ առաջ գնանք մեր տարածաշրջանում եւ ընդհանրապես միջազգային միջավայրը հայաստանի հանրապետության շուրջ առավել բարենպաստ դարձնելու համար։ Կապիտալ ներդրումների հետ կապված մենք արձանագրում ենք, որ կապիտալ ներդրումների 350 միլիարդ դրամի պլանավորումը աննախադեպ ծավալ է երրորդ հանրապետության պատմության մեջ եւ հարգելի գործընկերներ այս նպատակի իրագործումը կախված է երկու երկու խոշոր սուբյեկտից առաջին սուբյեկտը կառավարությունն է երկրորդ սուբյեկտը մասնավոր հատվածն է Ես ուզում եմ, իհարկե մենք առաջիկայում պլանավորել ենք հաջորդ շաբաթվանից կամ հենց վաղվանից մենք սկսենք այս թեման քննարկել։ Ես ուզում եմ նաև բոլորի ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա, որ նախարարությունները այսօրվանից արդեն պիտի սկսեն 2022 թվականի բյուջեով նախատեսված ծրագրերի իրագործման գործընթացը մասնավորապես կապիտալ ներդրումների mass-ով։ Ես ակնկալում եմ, որ բոլոր այն մրցույթները, որոնք դիտի տեղ ունենան 2000, ա, որոնք նախատեսված են 2022 թվականին ծրագրեր իրագործելու համար, այդ մրցույթները պայմանով ինչպես թույլ է տալիս մեր օրենսդրությունը որ առաջ կհայտարարվեմ որเปզի հունվարի դրությամբ մենք արդեն մրցույթներում ունենանք հաղթողներ որเปզի գործընթացների բյուջեի կատարման հատվածը ան ան անպատեհ հետաձգումներ չունենա ուզում եմ ուշադրություն հրավիրել նայվ ես ուղերձում նույնպես ասացի որ շատ կարևոր է որ մենք խթանենք որ Հայաստանի Հանրապետությունում մասնավոր հատվածում Զարգանան ձևավորվեն այնպիսի կարողություններ, կատարվեն ներդրումներ, որոնք հնարավորություն կտան, որ նախ մրցույթներով դրված ծրագրերը ծրագրերի մասնակիցները լինեն בורակավորված եւ նրանք հետագայում